ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը երիտասարդական նվաճումներ կրթական հասարակական կազմակերպության աջակցությամբ Գյումրիում իրականացրել է հանրային իրազեկումը բարձրացնող միջոցառում՝ պլաստիկ շշերի հավաքում եւ վերամշակում ծրագրի երկրորդ փուլի շրջանակներում։ Առաջին փուլն իրականացվել է 2011 թվականին Արմավիր, Աշտարակ, Արտաշատ, Արարատ եւ Էջմիածին քաղաքների 10 դպրոցում։ Ծրագրի երկրորդ փուլում ընդգրկվել է Գյումրու 5 դպրոց, մոտ 400 աշակերտ մասնակցել կազմակերպված դասընթացներին։ Հանրային իրազեկման միջոցառումները նպատակ ունեն ուսուցողական և գործնական աշխատանքների միջոցով ձևավորելով շրջակա միջավայրի պաշտպան քաղաքացի։ Տարեկան կտրվածքով Հայաստանում հավաքագրվում են մոտ 5-ից 6 տոննա պետ թափոներ, որոնցից ընդամենը 15%-ն է, ինչ վերամշակվում է։ Այսինքն մենք մեծ խնդիր ունենք ճիշտ հասցեագրելու մեր խնդիրները, մեր առջև ծառացած մարտահրավերները, որպեսզի հետագայում ճիշտ լուծումներ ընդունենք եւ ճիշտ լուծումներ տանք այս հիմնախնդրին։ Նորմալ պլաստիկ շշեր, ցելոֆանի տոպրակներ, ամեն ինչ բրդելով այս ուայնքում, բնականաբար կերտոտում են քաղաքը։ Եթե նման դասյալչական աշխատանքներ իրականացնելով երեխաների մոտ այն դասյալում ենք սեր դեպի քաղաքը, սեր դեպի մանկությունը, կարկապահությունը։ Մեր համայնքներում, հատկապես հեռավար համայնքներում երեխաները մեծ կարիք ունեն նմանատիպ միջոցառումներին, եւ ինչ որտեղ հասկանալով հարցի նշանակությունը իրենց համար նույնպես կարեւոր է լինել միասին, ուրախանալ միասին և սովորել միասին։